հայտարարություններ են տարածում, որ ընդդիմությունը այս ամենը նախաձեռնել է, որպեսզի ասենք լինի պատերազմ, եւ պատերազմից հետո ժողովուրդը ոտքի կանգնի եւ կան իշխանության, որովհետեւ իշխանության համար պայքար այստեղ չի գնում, ընդհակառակը մեր ժողովուրդը պետք է համախմբվի յուրաքանչյուր այսպիսի իրավիճակներում, մեր ամբողջ պատմությունն է ցույց տվել, որ եթե հայ ժողովուրդը միասնական է եղել, երբ ոտքի է կանգնել պայքարելու, երբ ինքը հույսը իր վրա է դրել, իհարկե ես հասկանում եմ, որ պետք է մենք ունենանք լավագույն հարաբերությունները մեր դաշնակիցների, մեր ռազմավարական գործընկերների հետ, բայց ոչ մի դաշնակից և ոչ մի ռազմավարական գործընկեր մեր փոխարեն չի գալու այստեղ ոտքի կանգնելու, մեր անվտանգությունն ապահովելու, Արցախին տեր կանգնելու, Արցախի անվտանգության երաշխիքը լինելու, առավել եւս չեմ բարձրանալու մեր սարերը մեր փոխարեն պաշտպանություն իրականացնելու համար։ Երբևիցե այսօրվա իշխանությունները կարող են ասել, որ իրենք նախաձեռնել են պետական մակարդակով որևիցե մի գործողություն, որը վերաբերվել է նաև ընդդիմության, ես նկատում եմ, ասենք, մոբիլիզացիա, բանակի համալրում եւ այլ գործողություններ, պատերազմական գործողություններ, որ ընդդիմությունը, ես ընդդիմադիր դաշտը, քանի որ մեծ է, ես նկատում եմ նաեւ այն քաղաքական ուժերը, որոնք որ մեր դաշինքի մեջ են մտնում, առաջինը չեն ոտքի կանգնել եւ մեր հայրենիքի պաշտպանությունը համարձակ, այնպես որ այսօրվա իշխանությունների եւ նրանց մոտ կանգնած այդ սատելիտների կեղծ մարդկանց այդպիսի տեղեկությունները, օրակարգերը միանշանակ կեղծ են եւ շեղում են մեր հանրությանը, եւ օգտվելով առիթից ես նորեցին կոչանում այս բոլոր ընկերների, մտերիմների, յուրաքանչյուր ցանկացած հասարակ Հայաստանի Հանրապետության քաղաքացու միանալ այս քաղաքացական նախաձեռնությանը։